Մայիսի 1-ին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հաղորդում ստացվեց, որ երեխաների աջակցության կենտրոններից մեկում ծեծ կրտուք է եղել կանտուժացներ։ Քիչ անց հիվանդանոցից հայտնեցին, որ դանակահարված վիճակում բուժօգնության է տեղափոխվել 17-ամյա մի պատանի, ըստ բժշկի նաև վիճակի չէր հաղորդում տալու։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ վիճաբանության ժամանակ պատանուն դանակահարել է նույն կենտրոնի նախկին սաներից 19-ամյա մի երիտասարդ, որը բացատրական աշխատանքի նորիվ ներկայացավ բաժին և խոստովանեց կատարածը։ Դեպքի հաջորդ օրը մայիսի 2-ին ժամը 14:40-ին հիվանդանոցից ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում կրկին հաղորդում ստացվեց մարմնական վնասվածքով բուժօգնության տեղափոխված մեկ այլ պատանու վերաբերյալ, որը ևս երեխաների աջակցության կենտրոնի սաներից է։ Տուժածի մոտ ախտորոշվել էր գանգուղեղային տրավմա։ Պարզվեց, որ նա վնասվածքը ստացել է նույն վիճաբանության ժամանակ, ոստիկանություն ներկայացած երիտասարդներ ոտքերով խփելու մարմնական վնասվածք պատճառ են նրան։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել և արգրավվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։